Philip, dit waarom is Archaïn genaal, genoeg het hang is dan al barzien en knel. Moet je een koop business nel, voor een nul zacht eroma. Dus dat balaya niet gaan om. Balaya niet te goed niet op wacht met dat je het hoor. Als we hier van iets is, kassel het en loerje nu aan loerje het starberen. Love, love, kapren het is van. Ara, բայց այնպես մի գյոզալ կարքին հավեսով ճահելա է երեխեն, մարդ ափսոսում էլ է դրան ասի բալայան, այն որ ասում են բալայան, չէ, ոնց որ մարդու քֆուր տանա, լավ, կապի մեջ, լավ. Եսա չապ, ոնց ես քո վիզը կկտրեի, բայց ափսոս էսօր ուրիշ մարդ կա հերթի մեջ։ Սպո ես իչնեմ, դու էլ գնամ, էլ չկանգնես։ Հեղ ես խառնում իրար կյանքս, չես տելու միշտ դոբրի, ժպիտով, ոնց որ Մոնալիզայի դեմքը փողով առաջ ճպցրած լինի դեմքին։ Սպո կրիչ չսարքես։ Դա ի՞նչ ես խառնում իրար։ Բարև երեխեք ջան։ Ոնց եք, պապան մերնի ձեր ջանին, հետն չեք դես տակ-տակ նստի ավտոյում չեք իշնում։ Վրազ եմ, կարպիշ ջան, թողնամ մի ուրիշ անգամ։ Հա, հարցիկս ոնց է։